Բարև ցերելի ռադիո լսող հայանյինի ուղիղ եթերում վերնատունն է ես Նազելի Օհանյանն եմ։ Ամենաերկար հետազոտված հնագիտական հոշարցանը եւ նրա աշխատային շերտերը այսօր անդրադառնալու են հայաստանի պատմության թանգարանում որերից բացված լճաշեն ջրասույց գանձարան խորագրով ցուցադրությանը, իսկ զրուցակիցս պատմության թանգարանի գիտաշխատող պատմական գիտությունների տեխնացու Բենիկ Վարդանյանն է։ Շնորհակալություն մես հյուրընկալվելու համար։ Բարձրց եմ շնորհակալություն հրավերքի համար։ Լաժաշենը Հայաստանի երկարաթև հետազոտված նագիտական հոշարձաններից է, որտեղ առաջին պեղումները կատարվել են 1800-ականներին։ Ես կուզեի ինձույցը սկսենք ձեր micronaut-ից, թե կոնկրետ այդ փաստիmicronaut-ից։ Շնորհակալություն։ Լաժաշենի դասնյոր Դարի վերջերից հնագիտական հետազոտությունների մասնագետն allocation-ը պայմանավորված էր տարածաշրջանում ռուսական Գայսերական հնագիտական ասոցիացիան եւ եվրոպական միջարկանագետների տարածաշրջանում կորզնավորությամբ եւ իթիվես այլ հշարժանների, որոնք հետազոտվում էին այդ ժամանակաշրջանում, տվիններ հետազոտվում արտեն Նիկողայոս Մարի պեղումները ինտերյունենում, ութիկում Արցախում այլ հշարժաններն ունեմ հետազոտվում այդույն ժամանակաշրջանում սկսած հետազոտվել նաեւ լճաշենը։ Եվ առաջին այստեղ հետախուզությունները ինտերյունենում Խարադարյան կորզիկներին հավաքվել, Պարսիչ շապու Արքայ դրամները գտնվել են Լճաշենի տարածքից, այդակայում արդեն ուրարտական արհեստագործությունը հայտնաբերվում հրատարակվում եւ դառնում ուրարտագիտության արդեն հի, հիմնակյուններից մեկը, որը որով սկսվում է ուրարտագիտությունը որպես գիտություն։ Այնուհետեւ արդեն 1930-ական թվականներին դվական այստեղ սկսվում է ամրոցի հետազոտությունը, արդեն Պոլիս Պյատրոսկիի, Կլուզադյանի եւ մյուս հնագետների կողմից եւ սկսվում է դրա ճարպագրական, համեմատական հետազոտությունները։ Ես փորձվում եկապել արդեն ուրարտական ախաուրարտական մշակույթների հետ։ Հм։ Սակայն հնագիտական լայնացավալ հետազոտությունները լեջաշենում սկսվում են 1950-ական թվականներից, որի մասին դեռ խոսանք։ Շատ լավ, օրինակ ես կուզեի նաև իհեկնաբանեիք, թե ինչ ինչով է պայմանավորված այդքան երկար ժամանակաշրջանը այդ ազոտման այդ տարածքում։ Այո։ Շատ լավ, նայեք, երբ Հայաստանի հուշարձանների, այսպես ասենք, ընդհանուր մասթաբով ենք նայում հայաստանի հուշարձանները դրանք բաժանվում են մի քանի խմբերի հուշարձաններ որոնք որ, որ իրենց ունեն ներկայացում են հնագիտական կարևորություն ելնելով ամրոցի պահպանվածությունից համبارանដաշտի տվյալներից եւ այլն եւ հուշարձաններ որոնք որ, որ, որ ունեն դրան գումարած գրավոր տվյալներ ուրարտական ախտուններ եւ այլն լեժաշնի ամրոթը այդ պատարիքներից մեկն է որը համադրում է ուրարտական գրավոր սպագիր տվյալը mm -hmm. դրանից ամրոց բնակատեղին եւ դրանից ཐամբանա դաշտը այսինքն պեղել նմանատիպ հուշարձան նշանակում է հնարավորություն ունենալ հնարոր ուրարտական հնարավոր աղբյուրների միջոցով վերակազմել այդ տարածաշրջանի պատմությունը եւ դրա նախապատմությունը այսինքն մինչ ուրարտացիների mm -hmm. եղած իրավիճակը իսկ լճաշենիի հանդեպ հնագիտական այդ երկարատև հետազոտությունը պայմանավորված էր դրա արտենից տված տեվալների բացառիկությամբ կար ու արդյունաբար արժանավորություն կար կամ հսկայական ծավալներ ունեցող ամրոց եւ արելի քանակությամբ դամբանադաշտեր դամբաններ իստահնարված մեթալից հանագերդին պատմական մեծ կտրվածքում հետազոտել այս հասարակության զարգացումը անկումը պատմությունը անցուդարձը մասնագիտությունը տարածաշրջանի այլ քաղաքական մշակութային հորիզոնտացներին այս իմաստովը ճաշանա այն բազարիկներից է որը այդ գործողությունները հնագիտական հետազոտությունն անելու հնարավորությունը տալիս սկսած 2001-ից ոչ թե 2001-ի կեսեր առաջ 2001-ի առաջին կես։ Շատ եկեք խոսենք ինչ է արել հարություն Մնացականյանը, քանի որ դուք ասացիք, որ 50-ականներից սկսած են որ հայաստանյան արքաբա խմբերը, հա, այդպես այդազոտախմբ այդaso, այդaso դինանսկաձ նոխ, այո, էքսպեդիցիաները այդտեղով զբաղվել, եկեք խոսենք, քանի որ այն ներառում են ոչ թե 70-ականներ, չէ, ես որքանով տեղեկացա։ 1950-ական թվականներին, 50-52-53 թվականներին հարություն Մնացականյանը, որը հանդիսանում էր Հայաստանի Պատմության Թանգարանի հանգիրական բաժնի գիտաշխատող, բաժնի վարիչ, ապա მოს ազոտում էր Սևանի ավազանի տարատեսակ հուշարձաններ։ Մինչ լճաշենի պեղումները հարություն Մնացականյանը արդեն հետազոտում էր լիճկի Վարտենիսի շրջանից, ցամակաբերտի, տամբարաններ, այսինքն տեղեր Սևանի հնագիտությանը, որքանով որ, որ հնարավորություն էր տալիս այդ ժամանակվա հնագիտությունը։ 55 թվականին երբ որոշումը կայացվում իջեցնել Սևանի լիճի ջրերը, և դա օկտագոնզել տարածքը արդեն այլ նպատակներով լիճից ազատված տարածքից որը լճաշենի հատվածում արդեն 56 տոկոսի դրությամբ հետ է քաշվել մոտ 3 այդ. կիլոմետր այս տարածքում բացվում են մեծ դամբանաբլուրներ թմբիկներ որտեղ որոնց հետ ասացության ժամանակ նպատակով ժամանում է հայաստանի պաշտպանության ց հարություն մնացականյանը որը արդեն իսկ Սևանի ավազանով զարգող նայկետներ Վերջնեց տարածքի դիտարկումներից հետո նախաձեռնում է հնագիտական պեղումներ, որոնք ինչ որ կերպ նաև ֆրեգարական պեղումներ կարող ենք այս մեր ժամանակի հատվածից հետ հետ հայացք բնորոշել, եւ այդ ֆրեգարական պեղումները ընդհանց 1956 թվականից մինչեւ 1974 թվականը։ Իսկ ինչու ֆրեգարական պեղումներ ինչու՞ են պայմանավորված։ Նախ այն իմաստով են, մենք հիմա այս մեր ժամանակա միջոցից ենք դա բնորոշում ֆրեգարական, որովհետեւ ջրից ներիս նոր ազատվեր էր։ ըհը եւ այդ հանգամանքը որ ջրից է հերացված տարած ազատ վաստան բանապետությունները արդ կարող են շինարական աշխարանքների տակ հնար ինչպես դա հետագայում փաստերը ցույց տվեցին այլ տարածների տարածներում եւս այդ բեղումները սկսեցին շատ դինամացավալ օգտ գրել եւ նպատակ ունեցան այդ ամբողջ բացված հատվածը հետազոտել հետագայում տարածքը սկսեց կառուցապատվող նորակառույցտներով եւ հուշարձանի մեծագույն մասաժերի տար ջրից ազատված հուշարձանի մեծագույն մասը անցավ նորակառույցտների տակ այդ իմաստով հարուստ մացղանյանի վճռականի դամբարան դաշտում պեղումներն այո քարական պեղումներ էին եւ 56 թվականից սկսած այդ պեղումները կենտրոնացվեցին օրարթական արհեստագործության դիմաց անցած հար տարածքում բացված մեծ ժամանալուների հատվածում, որը շատ մանրամասնորեն հայուս մնացականյանի իր դաշտային օրագրերում նկարագրում է, որոնք պահպանվել են Պատմության Թանգարանի արխիվում, այստեղ բացվում են մեխանիտեսիկ ժամբարաններ։ Սակայն ի թիվս այդ բացված ժամբարանների Մնացականյանը այս հատվածում պեղում է նաև բնակատերի որի նկարագրուցունից ելնելով կարող ենք նշել, որ դա կարող է լինել 우շ բронզ վաղ երկատեդարյան բնակատեղի ամրոցից դուրս։ Այսինքն ամրոզի հուշարձանը իր ներկայիս տեսքով այն չի ինչ որ եղել է ժամանակին, այլ դա ունեցել է նաև ամրոզ, ամրոզի շujա տարազող բնակատեղիով, ամրոցի պարիսպներից դուրս գտնվող բնակատեղի եւ դամբանա դաշտ, որը արբրակված եւ բաժանված էր արդեն ըստ ցոցերական դիրքի, տարած ներ ըստ ցոցերական դիրքի։ Ա ու նաեւ հացովածի դամբանա դաշտի այս հացովածում հարություն Մնացականյանը պեղում է մեծ դամբանաբլուրները եւ դրան շուկայար փոքր դամբանները։ Ա ինչն է հետաքրքիր։ Երբ մենք հիմա հետազոտում ենք հարություն Մնացականյանի դաշտային օրագրերի պահպանված տվայգիր mm -hmm. կամ ցեռագիր ծավագիր տարբերակները, որոնք հասնում են մոտ 2000 mm -hmm. 2000 Էջի Էջի մենք իմանում ենք, որ ժամանակին Մնացականյանը դիմել է առաջադեմ հնագիտական մեթոդների կիրառման։ Տարածքում կատարել է օտալուսանակարահանում, ուղաթերի mm միջոցով, -hmm. որը հիմա mm -hmm. Ա, Հայաստանում աշխարում ընդունված ամենահաջող օտային mm -hmm. նայլյցիան մեթոդն է։ Այս ժամանակ գտնածում հարուս Մնացականյանը փորձում է կատարել փոշեհատիկի վերլուծներ Սանկտպետերբուրգում, Լենինգրադում, որը թվալ ժամանակաշրջանում նորարարություն էր։ Վերջինս Ռադիոաշխազլային թվագրության համար նմուշները ուղարկում Լենինգրադ, որը այդ ժամանակաշրջանի Հայաստանի հնագիտության համար առաջին ուղարկված նմուշերի ծեր կարմիճբլուրը եւ եւ լճաշենը։ I think an aise հնագիտական պեղումներ այդ ժամանակաշրջանային հնարավորություն ստեղծեցին, ստեղ հնարավորություն տվեցին ստեղծել հնագիտական մի դպրոց։ Այստեղ այս պեղումներին մասնակցած ուսանող հնագետները հետագայում դառնում են հայաստանում սովետական հնագիտության կարկառու ներկայացուիչները թելեմակ խաչադրյան սեդա տեվեժյան մարտիրոսյան եւ յուր յուսները եւ այդ նույն մեթոդներով են առաջնորդում արդեն յուրաքանչյուրը կադրելագործելով այս կամ այն տեսած սովորած մեթոդները լեժաշենի տվյալներն ինքան բազմաշերտ են որ յուրաքանչյուրը հետագայում իր մասնագիտական կորզնացման մեջ զարգացրել է այդ ստացած գիտելիքները Այսինքն աջաշենի պեղումները կարևորության ներկայացում ոչ միայն Հայաստանի հնագիտության աղբյուրագիտական բազայի զարգացման տեսակետից այլ նաև կadrային որովհետև այստեղ ինչպես նշեցին ձևավորվում է մի դրոծ, որը ում սկսում է այդ Հայաստանի մարզային եւ կենտրոնական բազмаթիվ հաշարձաններ։ Սակայն առանձնահատուկ են այստեղ պեղված մեծ տամբանալները, այո կեք ետ... այդ նյութերից խոսենք էլի օրինակ ասում եք որ ուր บรոնզեդարյան ժամանակաշրջանի կենցաղային, տիսական եւ արհեստների հետ կապված իրեր են այդտեղ ներկայացված եւ ի՞նչ են դրանք մեզ հուշում ի՞նչ են դրանք մեզ ասում Շատ լավ Եթե մենք խոսում ենք անցյալի հասարակությունների մասին մենք պետք է հաշվի առնենք թե ի՞նչ սկզբի արխիվներից ենք այդ տվյալները ծաղկելում դամբարաններ, բնակատերիներ եւ այլն երբ խոսքը միայն դամբարանների մասին է գնում դամբարանների ծերփերվաստ տեփյալների, ապա այստեղ պետք է շատ զգուշորեն մոտենանք, որովհետեւ մենք գործում ենք արդեն տիսականացված ազարկաների հետ, որոնք մաս են եղել այս կամ այն հատի թաղման, առողջան և ծեսերին։ Սակայն երբ մենք խոսում ենք այդ տեփյալների հավելված բնակատերից կամ ամброցի ծերփերվաստ տեփյալների մասին, այս ժամանակ արդեն ավելի կուրը դառնում է մեր ապացուցողական բազան։ Ինչպես Ես մենք ենթադրենք ունենք ամրոցից հայտնաբերված արհեստագործական կորցիկներ, որով որի հիմնար վրա արդեն կարող են խոսել այս կամ այն արհեստի զարգացվածության կամ տեխնոլոգիական ծերփերումների մասին, եւ ունենք դամբարաններից արդեն հայտնաբերված պատրաստի վերշնար վերշնարտյունքներ, ապա մենք կարող ենք այդ դեպիալներին համադրել եւ ստանալ հասարակության արհեստավորների խմբերի մասին падկիրացումներ, տեսական գործողությունների մասին падկիրացումներ, տեսական առարկաները կան, ուրեմն պետք է լինեին նաեւ դրանց իրառման միջավայրը, այսինքն են, սերբանը եւ այլն։ են. Այսինքն են, երբ որ համ, համատեղում ենք ամրոց բնակատերի եւ տնտանական դաշտի տվյալները, մենք կարողանում ենք ինչ որ չափ մոտենալ այդ հասարակության իրական տեսրանին, իրական պատկերին։ Եվ մենք ցույց ենք օրինակ այդ քաղաքակրթության մասին որոշակի պատկերացում տալ այո եւ եւ նելով այն հանգամանքից որ հարություն Մնացականյանը եւ հետագայում նաեւ Լևոն Պետրոսյանը որը հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի գիտաշխատող էր շարունակում է Մնացականյանի պեղումները ապելով ավելի քան 230 տամբարաններ համալրվում է մեր պատկերացումները լճաշենի ուժ բրոնզե դարյան այս հասարակության մասին ինչպես ա լճաշենում ամրոթը կառոցվում է սերևուտին ուժ բրոնզե դարի կեսերի Եվ ցանկապատելով այն առելի շապերը հասնումը տարապես 13-12-րդ -13 դարերում։ Այս նույն ժամանակաշրջանում 10-ից 15 15-րդ դարից մեծ թվով դիվեն կազմում ամبارանտաշտում, այսպես ասենք, առանձնաշնորհյալ խավի պատկանող տանբարանները եւ ոչ առանձնաշնորհյալ, բայց գրքին որոշակի ինֆորմատիվ տվյալներ ունեցող տանբարան-տանբանները։ Համեմատելով այս տվյալները ամրոցից ստացած տվյալների, տվյալների հետ կարող են եզրակացնել, որ այս հասարակությունը եղել է արդեն բաժանված, չերտավորված բարդ հասարակություն, որը ունեցել է ռազմական, քրմական եւ տնտեսական իշխանություններով ոչ թված հասարակություն, որոնց ցերքում էին ըստ երևույթին կենտրոնացած առերտրական հարաբերությունները եւ համայնքի կյանքը կազմակերպելու լիազորությունները Իսկ պես ենք մենք հասկանում, հասկանում ենք, ենք լճաշենի մնորոշենայիտական տվյալների ծբրվազություն քարտեզագր map, որը հասնում է մինչև Հայաստան կետի հովիտը, այսինքն լճաշենի մշակութային ազացությունը հասում է առնվազն մինչև Հայաստան կետի հովիտ, որովհետև այստեղ շատ հետագիր մի փակ կա, որովհետև այստեղ էլ գտնվում այն բրոնզի հանքերը, որոնք օկտագոն զվերեն լճաշենի արաշնորների գոմից, որպես առավտրական պոխանագության միավոր իր ազացության տակ ունենալով այդ բռնցახանքերը եւ դրսեւից հանգարտյունաբերությամբ են զբաղվել։ եւ վաճառքով եւ վաճարկով նաեւ պոխանագությամբ արտեն եւ ներքին աշխարհ համակարգում եւ արտաքին առաջավոր Ասիական մեծ մեծ առաջավոր Ասիայում։ Լիցենզը այս տեսակետից լիցենզի այս համայնքը այս տեսակետից մեզ տալիս է բացառիկ տվյալներ, որովհետեւ ունենալով այդ արևթական հունկը, արևթերի համար հունկը, որը հստերեւույթին մետաղն էր, բรոնզն էր, վերջինս կապեր է ունենում արդեն tardo-շրջանային կենտրոնների հստերեւույթին եւ արեւելոս ասիական պետությունների առաջնորդների հետ, ինչպես ենք մենք դա հասկանում։ Այս ժամանակ այս նույն ժամանակաշրջանի այլ դամբարաններում եւս, օրինակ՝ Լորիբերտ, Մեծամուր, Գեղարոտ, Ճիրակավան եւ այլն, արկայն միտանյանական ոչի քնիկներ, գլանազեվ քնիկներ։ Ա լճաշենից արքային դրանք երկուսը, լորիբերտիս դրանք 3-4-ն են։ Մեծամորից արքայ անգամ բաբելական ցագման շարակարգ քնիկ։ Եվ այն։ Լճաշենո marquée-ն նաև այնպեսի նյութեր, որոնք խոսում են փոկ ներողություն, որոնք խոսում են բարերբեր կիսալուսնի կամ լևանտի տարածքի քեդուսների mm -hmm. հետ, ըստուպ ոչ միջև Եգիպտոս դրանց հետ ունեցած առևտրական մշակութային կապերի արկայության մասին։ Եվ երբ մենք դիտարկում ենք արդեն ահրեթրոասիական աշխարհ քաղաքական աշխար մշակութային այս կոնտեքստում Վիճաշենի թերը, ապա հասկանում ենք, որ դա կարող է ունենալ առևտրական կարևոր դերակատարություն ուշ պրոզեդարիան առևտրական աշխարհ համագարկային այս պրոցեսում, որտեղ հանդիսանալով որպես հունքի մատակարար միտանիաի եգիպտական դաշինքին ընդդեմ ք գանը Հայաստանի ընդդեմ ք գան հակամարտության ձերքեբերել միտանիական եգիպտական մշակույտային կամ քաղաքական կցե օժանդակություն եւ հարաբերություններ թե ինչպեսին է եղել նման այդ հարաբերությունների բնույթը մեզ դժվար է վերակազմել որովհետեւ չկան հราวոր տվյալներ իսկ միտանիական հราวոր տվյալները այդ մասին լռում են սակայն ավելի քան 30 միտանեական կնիքների հայաստանի տարածքից հայտնաբերումը խոսում է այս տարածքների առաջնորդների, արեւելա-eurasiakan այս անձուդարձերին մասնակից լինելու մասին։ Իսկ լճաշենը այդ ա, այդ անձուդարձերի կարևոր ղեկավարներից, խաղացողներից մեկն է եղել։ Այստեղ արդյոք ավելի քան 10 մեծ տամբանաբլուրները, որոնք ողնակում են ավելի քան 20 անվավոր փոխադրamiջով, որոնցից երկուսը արդեն ճաղаվոր անիվներով կարկեր են։ Պարունակում են, են այնպիսի նյութեր, որոնք խոսում են այս հասարակության այս վերնախավի ռազմական, տնտեսական, քրմական լիազորություններով ոչտվածնելու և առաջավորայական առաջնորդների հետ ակտիվ արտահերթական կապերի մեջ լինելու մասին։ Ես ուզում եմ նաև ռադիոռեսոգին հիշեցնենք, որ մենք քիչ խո, առաջ խոսում էինք նաև այնտեղի տեխնոլոգիական զարգացումների մասին, դուք հատկապես շեշտեցիք անվավոր փոխադրա, փոխադրա միջոցների եւ սայլերի հետ կապված, կուզեին նաև առանձնահատուկ շեշտենք եւ խոսենք թե ինչ է իրենց ներկայացրել առհասարակ սայլը եւ անվավոր փոխադրա միջոցները տվյալ ժամանակաշրջանի համար։ Շատ շատ հետաքրքիր եւ տարօրինակ հարց է, անවාրը որ մեծահաս շրջանը yeah. հանդես է գալիս այս Երևույթի տեխնոլոգիական այս ցերպեր yeah. մական կենտրոնների եւ զորու մեն կենտրոններից մեկը Հայաստանի տարածքում անվավոր փոխադրամիջոցների ամենավաղ հիշատակումները հնագիտորեն փաստագրված վերամերվում են արդեն 4001-ի վերջերից անիվների մոդելների տեսքով այնուհետեւ սկսվում են 3001-ի վերջից իհայդենկալիս նաեւ արդեն մեծ դամբանաբլուրներում սայլերի միջոցով կատարված հասարակության վերնախավի ներկայացուցիչների թաղումներ։ Մեծ մեծ կոնտեքստում կուրարաքսիան այս միջ, միջերկրայքում ծնորի, բեդենի, անանաուրի, մայսյան, լորիբերտոմ պահպանված մնացորդներ եւ այլն լճաշենում կան արդեն այդ պիսի։ Սակայն ուջ բронզե դարում այս սայլերով կատար թաղումներ կատարելու ավանդույթը, որը ժառանգված էր ըստ երևույթին միջին բронզե դարյան այս մշակույթների հասնում է տեխնոլոգիական ոչ միայն წեսի առումով կատարելագործության շարունակելով միջին բրոնզե դարյան ավանդույթները, այլ նաև հասնում է տեխնոլոգիական մշակվածի փայտամշակության այս զարգացվածության կատարելության։ Միայն ժաշենի տանվարնա դաշտից հայտնի են փոխադրամիջոցների ավելի քան 20 օրինակներ, այն mm -hmm. պարագայով, երբ հայաստանը զարգացի ոչ մի այլ հուշարձանում այս քանակությամբ փայտե փոխադրամիջոցների պահպանվածություն մեծ հայտնի չէ։ Ամեն մի օրինակը դեպի չի երկրորդ տամբանաբլուրը, որը 1956 թվականին հարուստ Մնացկանյանն է եղել եւ հրատարակել արդեն իր ժամանակաշրջանում, հայտնի էր այդպեսից այդպեսիկ 4-ը։ 1 քառանի մեծ սայլ, 2 երկանի սայլ եւ 1 փոքր սայլակ երկանիվ։ Նմանատիպ քանակությամբ 1 տամբանաբլուրում փոխադրա միջոցների արխայությամբ կարող ենք համադրել միայն օրի երրորդ դինաստիայի թագուհի արքայական թագումների հետ mm -hmm. որտեղ միտան բանավելորը մարգային այդքանագությամբ փոխադրամիջոցներ դժաշենի այս այսպես ասենք ուրույնության ֆենոմենը գայանում mm -hmm. է նաև նրանում որ այստեղ փայտամշակությունը հասնում է արվեստի մակարդակի փոխադրամիջոցների այս տեխնո, տեխնիկական մշակումը բարդ պրոցեսներ իհարկե անելների պատրաստում ցայրցայրերի քաշանների պատրաստում որը ենթադրում է աշխատանքային կազմակերպությամբ մասնագիտացված խմբերի արխայություն, արեստավորներ, աշխատանքներ, այսպես ասած, որը դրան ամեն դեպքում բարձր ինժեներական աշխատանքներ ենթադրող առարկաներ են։ Այլ նաև հասնում է փայտամշակության, արվեստի հասնող նմուշների арքային նորբ փորագրություններ, արքային արքային զարթականդակներ կենտայինների պատկերների նիսկ էսթետիկական լուսումներ կան հաճախ այդ արտենիստան նշանակում է որ փոխադրամիջոցները այս հասարակության կյանքում ունեցել են ոչ միայն տեխնիկական կամ կենցաղային նշանակություն, բեռներ տեղափոխելու եւ այլն հանքանյութ տեղափոխելու վարալապայ տեղափոխելու գործը եւ այն նաև ունեցել է ցիսական էսթետիկական նշանակություն, որովհետև դրանց միջոցով է կատարվել համանգի ասֆալտային իշխանությամբ լիազորված անձանց թաղումները։ Նաև սոցիալական ստատուսն է, հա, որը որը խորհրդանշում էր այս սոցիալական ստատուսը այդ այդ թաղած անձ։ Սա նշանակում է, որ այս մาร์տիկ, այս ցայդերով թաղված առանձնությունները իրենց ասոցիացրել են այդ ահրաշովրասիական մեծ օիկումենիոյի հետ մեջ տեղ ունեցող այն գորզնտացների երողությունների հետ, որտեղ առաջնորդներն համարվում էին ասֆալզային ցագման, իսկ սայլը կարգը դրանք արդեն արևային ասֆալզային խորտանշաններ էին իրենցից ներկայացնում եւ մենք արդեն լճաշինում տեսնում ենք դրա պազմաթիվ վկայությունները եւ ապացուցումները, որ կարգը համարվում էր արևային սիմվոլ, սիմվոլիկ, սիմվոլիկայի կողի ստակավորները իրենց համարում էին այդ առաջնորդները իրենց համարում էին արևային ասֆալզությունները շատ լավ այս ամեն ինչը շատ հետաքրքիր է եւ կուզեի նաեւ էս լճաշենի ֆենոմենի մասին զուտ միջազգային մակարդակում հասկանանք թե օրինակ միջազգայնորեն որքանով է այն հետաքրքիր ավելի մեծ մասշտաբների մեջ արդյոք այն որևէ բան իրենից ներկայացնում է այս հուշարձանը շատ հետաքրքիր հարց է շնորհակալություն այդպես պերմա ժամոնակա շուրժանո հարություն մնացագանյանի ռուսենով հրատարակված հոթվացի հիման վրա արդեն 68 թվականին պիգոտի կողմից շրջանառված անդերկովկասյան փոխադրա միջոցները եվրոպական քաղաքցիան մեջ սակայն այդ հոթվազը տարողունակ էր բայց ողնակում էր համառոտ տվյալներ փոխադրա միջոցների հայտնաբերման հանգամանքների բայց ուղղեցող գույքի եւ այդ կարուսվական տարերի մասին տվյալներ այդքան շատ չեն։ Պիգոթի կողմից այս հոդվածի շնորհիվ, որը Մնացականյանի հետ նաև նամակագրության վրա էր հիմնված, պահպանվել են նամակագրությունները արխիվում։ Համաշխարհային գիտության մասը դարում լիճաշենի ունեցած տվյալները։ Սակայն տվյալների կրկնակի տվյալների ցակավության ցակավ հարատարակված լինելու եւ հետագայում Պեղոխնակեդի հարուստ մնացկանյանի վարաժան ավան պատճառով որը նախապատրաստել էր ծավալուն դիրք այս ամբողջի մասին տվյալները չեն մտնում փոխադրա միջոցների համաշխարային հետազոտության այս process-ների մեջ սակայն այն մտած տվյալները շրջանառվում են հետագայում երբ արդեն տարբեր հերգինակների կողմից լճաշենի այս կամ այն ասպեկտները հետազոտվել հարատարակվել են դրանք շրջանառվեր են վերջերս լեոն պետրոսյանի Լճաշենի տամբարնած ծտի տվյալները հարատարակվում են Գերմանիայում եւ այդ առումով այն տամբարները, որը Պեղերը Լևոն Պետրոսյանը տարում են արդեն արեմտեան եվրոպական կիրություն հասանելի տվյալներ, սակայն Լճաշենի արեմտեան հասանելիություն աշխա այսպես ասենք համաշխարային հասանելիություն ապահովելու կարևոր հանգամանքը պետք է լինի տվյալների ամբողջական հարատարակությունը։ Անկամ հայերեն, անկամ՝ տար ցանկացած լեզվով ը ինչը արդեն հնարավորություն կտա օտար հետազոտողին տեսնել համադրել համեմատել արդեն եղած տվյալները արդեն հրատարակված փաստագրված տվյալների հետ։ Եվ որոնքին այն տվյալները, որոնք կարող են լիճաշերին դարձնել համաշխարհային գիտության մաս։ Դրանք առաջին հերթին անվավոր փոխադրամիջոցներն են։ Որովհետև աշխարհում ընդունված գիտական ուղություններից ամենաակտուալը հիմա փոխադրամիջոցների այդ տեխնոլոգիական ինովացիաների հետազոտությունն է։ Իսկ լճաշը հնարավորություն է տալիս մի հուշարձանի կտրվածքում հետազոտել մոտավորապես 300-400 տարվա փոխադրamiջոցների ցարկացման, օրինաչափություններին եւորույթերին։ Այդ փուլերը բոլորը թերևոմ են։ Բոլորը այստեղ երևում են եւ այստեղ մանրամասնություններով շնորհիվ լավ լավ փաստագրված ճապաղությունների լուսանակաների։ Եվ որտեղ են ավարտվում հետաճկիրը դա էլ կա։ Այո, մի հետաճկիր տվել կա, որ ը զա շրջանում ոշ բронզիտը ավարտվում է 13-12-րդ դարերում այս նույն ժամանակաշրջանում էլ ավարտվում է թաղման ծեսերում փոխադրամիջոցների օգտագործումը լճաշենում կյանքը ըստ մեր ունեցած տիվյալների ավարտվում է հենց 12-րդ 13-րդ դարերում և, ինչի ինչի պատճառները դեռ հետազոտման կարիք ունենք ու ցե կապված ային գլիմայական ինչ որ հորիզոնտացնտացների հետ եւ փոխադրամիջոցների տեխնիկական գաղափարը Այլևս կորսվում է վաղ երկատեդարյան ժամանակաշրջանում այստեղ սայլերին քարքերին փոխարինելու են գալիս հետյալները՝ ձիաորները։ Իսկ քարքը, որը պես այդ փսին պահպանվում է առավելաբանված opatkeratsumneri տեսքով, արդեն падկերվելով կոտիների վրա, մանդրակերների տեսքով հետագայում արդեն վերածվում է ուրարտական ժամանակաշրջան։ Սա դա ձեր քարտիկով հետ ընդդաց է թե առաջ ընդդաց։ Այստեղ կո մեդալյոնը 12-30-ն էի եւ կարգով ռազմական գործողություններ մասնակցել է շատ танք հաջюк էր իսկ մեկ կարկ կարկ կար պատրաստը փոխարեն կարող էին ձերկեր բերվում արդեն 4-5 զինյալ հետյալ որն ավելի արագաշարժ քան մեկ կարկով տեղափոխվող զինվորը այսինքն Եվ, դուրս է գալիս փոխադրamiջոցը տնտեսությունից, իրարությունից, ess-ից դրան փոխարինելու է գալիս հետյալը, որը իր վրա է վերցնում կարա մարտիկի կորզարույթը Եվ հայտակերպի մի ձեր զաբոնա դենտիալ կա որ հայերենում կառամարտի կառավարիչ բարի արմատը կարք վարելու գործողությունն է ըհը Եվ, որը եւս մեկ անգամ հուշում այն մասին որ հին հնում պատկերացումների համաձայն առաջնորդ եղել են նա օվ կարքն է վարել իսկ մենք ուշ բրոնզեդարյան մի շարք տանբարներից ունենք այդ վերնախավին պատկանող կարքի մնացորդներ հետաբար կառավարիչներ իսկ կան օրինակ տվյալներ նմուշներ նյութեր որոնք վկայում են որ մենք հենց այդ քաղաքակրթության կրողն ենք եւ շարունակողն ենք հայերս ը հնարավոր է որ հետագայում հետագա պեղումների արդյունքում նմանատիպ ինչ որ նմուշներ լինեն որոնք կը կրկնվեն գուցե այն դառնավ գալցուն այս շնորհակալություն ճատ խորքային եւ բազմաշերտ հարց է որը պահանջում է համակողմանի յետազոտությունը մանատի բարձրին պատասխան տալու՝ տալու եւ հնագիտություն, լեզվաբանություն, հնագենետիկա եւ այլն սակայն մի քանի ասպեկտների վրա շեշտադրենք որ հնագիտական տեսակետից մշակութային ժառանգորդությունը խեցեղենի ավանդույթի տեսակետից կոնեթե շարունակվում է անդ թող միջավ միշտադար։ Ուհ։ Եվ այս տեսակներից այո, մենք կարող ենք մեզ համարել այս տարածաշրջանը բնագեցնող հնագույն ցեղերի, թողած մշակույթի ժառանգորդը, իրավական իրավական ժառանգորդը եւ տերը։ Եվ դրա հետ ազդեցությունը հանրահաշճակումը եւ յուրացումը կենցաղում դրա օգտագործումը այդ տվյալների հանրայնացումը մեզ ավելի կմոտեցնի մեր ակունքներին։ Լավ, եկեք շատ կարճ նկարագրենք նաև ինչ է ցուցադրված այս ցուցահանդեսում։ Ամեն դեպքում merzույցը, զրույցի առիթը ցուցահանդեսն է եւ այստեղ հատուկ շեշտված է գրանսույս գանձարան, քանի որ այսպես ջրի հետ ընդացի արդյունքում է մենք այո, բացվել այս հուշարձանը։ Շնորհակալություն Հայաստանի Պատմության Թանգարանում փածված լճաշենջը հրասույս գանձարան ցուցադրությունն է։ Շառմոնակը որ ծուսածտրությունը պատկում է լեճաշենի ուշ բրոնզե դարյան անցյալի մասին։ Ելնելով մեծ տամբանաբլուրների արարությունացավարանի կողմից պեղված եւ ամրոցի պեղումների տվյալների վրա։ Այս այդմ փորձվել է խնպավորել ըստ հասարակության կյանքի կազմակերպման օղեր, արեսներ, արեվտուր, արեստավորական խավեր ցիսական նշանակությամբ առարկաներ, ծիցեսերով զբաղ այսինքն քրմական 10-ին պատկանող ռազմական 10-ին պատկանող նմուշներ եւ այլն, որով փորձարվել ցույց տալ այդ հասարակական բազմաշերտությունը։ Այս հրելով այս ծուսադրություն մենք հնարավորություն կունենանք դեսնել 15-րդ տարիից մինչեւ 13-րդ տարին անցած ժամանակի դժաշենի արստավորների հայտամշակ հայտագորձների մետագորձների մանացագորձների աշխատանքային կորզիկները ինչպես նաև ծիսական կորզողություներում հեղման զոհաբերման խնկարկման կորզողություններով շքիրարված կորզողությունները եւ իհարկե անբավար փոխադրամիջոցները եւ դրանց տարատեսակները երաճապ վերակազմությունները եւ դրանց պատկանող բրոնզե մասերը Գուցե կարելի է շատ ավելի երկար խոսել այս մասին, որովհետեւ շատ ընդգրկուն թեմա է, բայց մեր հաղորդումն ավարտվումն ողրակալություն եկartifactId զրույցի համար։ Ես ռադիոլսոգին հիշեցնեմ, որ զրուցակիցը Պատմության Թանգարանի գիտաշխատող, պատմական գիտությունների տեխնացու Բենիկ Վարդանյանն է։ Մենք խոսում ենք Հայաստանի Պատմության Թանգարանում օրերս ծածված լճաշեն ջրասույզ Գանձարան խորագրով ցուցադրության մասին, որը այս պահին ընդառանում է Պատմության Թանգարանում, կարող եք գնալ հետևել նա Դիտել զրուցարարից Նազելի Օհանյանը մինչ հանդիպում